Մարտի 10-ին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն անակնկալ այցով եղել է Պաշտպանության նախարարության զորամասերից մեկում։ Շրջելով զորամասի տարածքում և հետևելով իրականացվող շինարական աշխատանքների ընթացքին, Պաշտպանական գերատեսչության ղեկավարը հանդիպել է ամիսներ առաջ զորամասը համալրած նորակոչիկների հետ, հետաքրքրվել նրանց ծառայությամբ, հետևել ուսումնական ծրագրով սահմանված մարտավարամասնագիտական և ֆիզիկական պատրաստության դասընթացներին։ Այս ընթացքում Սուրեն Պապիկյանը եղել է նաև զորամասի զորավարժանում, տեղում ցանոթացել կրակադաշտի հնարավորություններին, ինչպես նաև զրուցել կրակային պատրաստության գործնական պարապմունքներին ներգրավված զինանձնակազմի հետ։ Այնուհետև Պաշտպանության նախարարն այցելել է Հանրապետության հարավարևմտյան սահմանագոտի, շրջել դիրքերում, հետևել մարտական հերթապահության կազմակերպմանը, զրուցել զինանձնակազմի հետ։ Զորամիավորման և զորամասի հրամանատարները Պաշտպանության նախարարին զեկուցել են մանրամասներ սահմանագոտու իրադրության վերաբերյալ։ Այցի ավարտին Սուրեն Պապիկյանը շնորհակալություն է հայտնել դիրքապահներին բարեխիղճ ծառայության սահմանի իրենց վստահված հատվածը զգոն պաշտպանելու համար։ Ավելի ուշ նախարար Պապիկյանը հանդիպել է մարտական հերթապահություն իրականացնող զորամասի ջոկերի հրամանատարների, մարտական դիրքերի և հենակետերի ավակների հետ։ Անդրադառնալով զորքերի մարտունակության ամրապնդմանը, մարտական պատրաստությանը և ներկայացնելով պաշտպանական բարեփոխումների հիմնական դրույթները, նախարար Պապիկյանը լսել է մարտական հերթապահություն իրականացնող ժամկետային զինծառայողների բարձրացրած հարցերը և առաջարկները։ Զորամասում Պաշտպանության նախարարը նաև առանձնազրույցներ է ունեցել սպաների հետ, որոնք շարունակվել են նաև հաջորդ օրը։ Առանձնազրույցների ընթացքում նախարարն անդրադարձել է զինված ուժերի մարտունակության բարձրացմանն ու կարգապահության ամրապնդմանն ուղղված աշխատանքներին, ինչպես նաև սպաների ծառայությանն առնչվող մի շարք հարցերի։ Սուրեն Պապիկյանը սպաների հետ զրուցել է նաև նրանց սոցիալ-կենցաղային պայմանների շուրջ, վստահեցնելով, որ արվում է հնարավորը սպաների ծառայության արդյունավետությունն ու որակը բարձրացնելու և նրանց սոցիալական ապահովության ուղղությամբ մի շարք ծրագրեր իրականացնելու համար։